Ճանապարհն այս տանում է դեպի Հունոտի կիրճ, ուր դժվար է հասկանալ, որտեղ է ավարտվում բնության կերտածն ու սկսվում մարդու հորինածը։ Բնության անձեռակերտ այս կտավները տարվա բոլոր եղանակներին համարձակ մարտահրավեր են նետում ժամանակին, միգուցե անգամ ծաղրում խորհրդավոր մի հանդարտությամբ։ Այստեղ ամեն ինչ միահյուսված է առանձնահատուկ բծախնդրությամբ։ Սա մարդու եւ բնության ներդաշնակ արարչագործության մի յուրօրինակ սիմֆոնիա է եւ Արցախի գեղատեսիլ ու պատմական նշանավոր անկյուններից մեկը։ Այստեղ հրաշքն ու առօրյան ապրում են կողք կողքի։ Հունոտի կիրճ պետական բնապատմական արգելոցը տարեստարի լայն ճանաչում է ձեռք բերում, հատկապես ամառային ամիսներին այստեղ մարդաշատ է։ Արգելոցը դարձել է Արցախի զբոսաշրջային ներուժի կարևոր մաս եւ իր էկոհամակարգով ու պատմամշակութային միջավայրով հանդես է գալիս որպես առանձին զբոսաշրջային արդյունք։ Արգելոցը ինքը բավականին հետաքրքիր է նաեւ այն իմաստով, որ հանդես է գալիս որպես երկու առանձին զբոսաշրջավայր։ Առաջինը դա իհարկե կատարոտ կամ ջդրդուզ հատվածն է արգելոցի եւ բուն կիրճի տարածքը։ Բացի այդ, Հունոտի կիրճի զբոսաշրջային այդ արահետները հանդիսանում են ճանապարհ համաարցախյան զբոսաշրջային երթուղու, քայլարշավային երթուղու մի հատված, որը սկսվում է, ինչպես գիտեք, Վարդենիսից եւ ավարտվում Հադրութի շրջանում։ Մոտակա ժամանակներս նախատեսում ենք ճանապարհ արահետի Հունոտի կիրճի հատվածի բարեկարգման աշխատանքների մեկնարկ, որը ավելի անվտանգ եւ ավելի հետաքրքիր կդարձնի զբոսաշրջիկների քայլարշավները հենց արգելոցի տարածքով եւ կհասցնի այդ արահետը մինչեւ Քարինտակ գյուղ։ Ցանկացած զբոսաշրջավայր Արցախում առաջին հերթին կարևորվում է հենց տեղացիների կողմից։ Այսինքն, եթե տեղացիներ են այցելում այդ տարածքը կամ զբոսաշրջավայրը սիրված է լինում հենց տեղացիների մոտ, ինքը նաև սկսում է ճանաչում վայելել օտարերկրացիների մոտ։ Օտարերկրյա զբոսաշրջիկների վիճակագրությունը իհարկե արգելոցի տարածքում չկա, բայց մեր դիտարկումներով տարեստարի ունենում ենք զբոսաշրջիկների քանակի աճ։ Տարածքն այս աճքի է ընկնում բնական ու պատմական ուշագրավ հուշարձաններով, որոնց թիվն անցնում է մի քանի տասնյակից։ Քարանձավները, ջրաղացները, հին կամուրջները, հովանոցաձև ջրաշիթային ջրվեժը իրենց եզակի բնական կառուցվածքներով գայթակղում են արգելոց այցելողներին։ Բուսական ու կենդանական միջավայրը, պատմահնագիտական ու ճարտարապետական մի շարք շինությունները, որոնք մեզ են հասել դեռևս վաղնջական ժամանակներից ընդհուպ մինչև 20-րդ դարի կեսերը, հիացնում եւ զարմացնում են այցելուներին, կամուրջ հանդիսանալով անցյալի եւ ներկայի միջև։ Այն ճանաչված ու սիրելի վայր է դարձել ոչ միայն տեղացիներիս, այլ նաեւ օտարերկրացիների համար։ Արգելոցը շատ է գրավում հատկապես ակտիվ туриզմի սիրահարներին։ Դրա մեջ իհարկե մտնում է արկածային զբոսաշրջությունը։ Բացի այդ, Հունոտի կիրճի տարածքում գտնվող հին Հունոտ գյուղատեղին, ինչպես նաև պատմամշակութային հուշարձանները թույլ են տալիս խոսելու նաև Հունոտի կիրճի որպես ճանաչողական զբոսաշրջության համար նախընտրելի զբոսաշրջավայր։ Արգելոցը գտնվում է հարավային զբոսաշրջային երթուղու վրա եւ ներառվում է հայաստանյան, արցախյան եւ արտասահմանյան զբոսաշրջային ընկերությունների կողմից տուրփաթեթների մեջ։ Զբոսաշրջիկները այստեղ ծախսում են մոտորապես 2-ից 3 ժամ, այնուհետև շարունակում իրենց շրջագայությունը դեպի հարավային զբոսաշրջային երթուղի, ուրեմն Տնջիրի ծառ զբոսաշրջավայր, Ամարասի վանական համալիր եւ տող իր մելիքական ապարանքով։ Մեր երկրորդ այցն է Արցախ, առաջին անգամ, որ եկել ենք Շուշիում, լսել ենք Հունոտի կիրճի մասին, որ շատ սիրուն ու հանգիստ վայր է եւ որ կարելի է գալ այստեղ եւ հանգստանալ։ Եկանք, հավանեցինք ու երկրորդ անգամ ենք այստեղ վայելելու գեղեցիկ բնությունն ու հանգիստը։ Որոշեցինք մի լավ զովանալ ու նոր մտնել Ստեփանակերտ։ Այստեղ ստանում ենք խաղաղ զգացողություններ։ To just enjoy the beautiful nature. Կուզենայինք ապագայում նորից գալ, բայց դա ժամանակը ցույց կտա։ Սակայն մի բան հաստատ է, եթե գանք Արցախ, անպայման կայցելենք Հունոտի կիրճ։ Մենք եկել ենք Հոլանդիայից 4 հոգով՝ եղբայրս, զարմիկս, ես եւ ընկերս։ Մեքենայով ճանապարհորդում ենք Հայաստանով մեկ, եղել ենք նաեւ Մարտակերտում, իսկ վաղը գնում ենք Կապան։ So we are just driving through the country. 18-20-րդ դարերում տարածքն այս բնակեցված էր։ 1895 թվականի տվյալներով Հունոտ գյուղում բնակվում էր 19 ընտանիք 130 բնակչությամբ։ Գյուղը զբաղեցնում է շուրջ 1.5 հեկտար տարածք։ Տեղակայված է Քարինտակ գետի ձախակողմյան թեքադիր վայրում։ Երբեմնի գյուղի մասին այսօր վկայում են ավերակները։ 1930-ական թվականներին ադրբեջանական ճնշումների պատճառով բնակավայրը վերջնականապես լքվել է։
Իսկ ահա քարանձավներում, մասնավորապես Ավանակարանում եւ Ալեքսանա Ղուզեքարայրում կատարված ուսումնասիրությունները վկայում են տարածաշրջանում մարդկային բնակության մասին դեռևս հին ու միջին քարեդարյան ժամանակներից։ Հունոտ գյուղատեղիի եւ գետի երկայնքով տարածվող ջրաղացները, որոնց թիվը անցնում է 1 տասնյակից, իրենց հետքն են թողել երբեմնի գյուղի հիմնական զբաղմունքի եւ արհեստի մասին։ 19-րդ դարի վերջին եւ 20-րդ դարի սկզբին գյուղում գտնվող ջրաղացները ապահովում էին շրջակա գյուղերի եւ Շուշիի բնակչությանը allurով։ Արգելոցում հիմնական գործում է 3 երթուղի, մեկը դեպի Մամրոտ քար, մյուս երթուղին տանում է դեպի Շուշի քաղաք, իսկ երրորդ երթուղին դեպի Խանի ամարատներ Քարանձավը։ Հիմնականում տուրիստները օգտվում են դեպի Մամրոտ քար երթուղուց, բոլոր երթուղիները բարբերաբար մեր աշխատակիցների կողմից ենթարկվում են մաքրման, բարելավման, որպեսզի ավելի հարմարավետ լինեն զբոսաշրջիկների համար։ Արգելոցում այսուհետև ունենք նաև մինիմալ ինչ-որ հարմարություններ, զբոսաշրջիկները կարող են take-off-ը ըմպել արգելոցի տարածքում, ունենք հուշանվերների տաղավար, որպեսզի ինչ-որ հուշանվերներ էլ կարան իրենց հետ տանեն։ Հիմնական հոսքը զբոսաշրջիկների լինում են ուրբաթ, շաբաթ, կիրակի օրերին, ճիշտն ասած, որ առանց տոմսերը աշխատում արգելոցը թիվ չունենք կոնկրետ ինչքան ալնում, բայց վստահ եմ, որ երևի ամենից շատ այցելվող վայրերից մեկն է Ղարաբաղում, շատ հետաքրություն է առաջացնում զբոսաշրջիկների մոտ մեր ջրաղացները, հին տները։ Մեր կողմից այս պահին պատրաստում են փայտե կոնստրուկցիաներ, որպեսզի ճանապարհը ավելի հետաքրքիր դառնա զբոսաշրջիկների համար։ Ճանապարհ թրելի ծրագրի շրջանակում նաև աշխատանքներ են կատարվելու Հունոտի կիրճում, բարելավելու են արահետները, կամուրջները, ավելի մատչելի ու հասանելի են դառնալու զբոսաշրջիկների համար։ Իսկ ահա Շուշի քաղաքը արտաքին աշխարհի հետ կապվում էր նաև կամուրջներով, որոնց նշանակությունը անգնահատելի էր լեռնային բարձրադիր տեղանքում գտնվող այդ պատմական երբեմնի նշանավոր բնակավայրի բնականոն զարգացման համար։ Դրանցից ուշագրավ է հատկապես դեպի Վարանդա եւ ավելի հեռուներ տանող ճանապարհի վրա Հունոտի կիրճում տեղակայված Կամարաձև կամուրջը, համանուն բնակավայրի մոտ։ Կիրճում իրավամբ կայանում է մարդու եւ բնության երկխոսությունը։ Բավական է մի քիչ ականջալուր լինել կամ մի քիչ սրատես եւ կլսես ու կտեսնես այն, ինչ փորձում է քեզ հաղորդել հայրենի բնությունը։ Հունոտի կիրճում դժվար է որևէ անկյուն առանձնացնել։ Այստեղ սիրելի են, գեղեցիկ ու հմայիչ են բոլորը, բայց այդուհանդերձ Հունոտի կիրճի բնական այցեքարտը շարունակում է մնալ Մամրոտ քարը, հովանոցները կամ ինչպես ժողովուրդն է սիրում ասել, զոնտիկները, որը հմայում է ոչ միայն տեղացիներից, այլ նաև օտարերկրացի մեր այցելուներին։ Մամրոտ քարը կամ հովանոցները իրենից ներկայացնում է ժայռի մեջ բնականորեն ձևավորված եւ բնական հուշարձանի վերածված խոռոչներ, որոնք ջրային գոյացումների հետևանքով մամռակալելով վեր են ածվել մի ամբողջական մամռապատ հովանոցի, որի բոլոր կողմերից թափվում են ջրային շիթերը։ Ջուրաղբյուրը սկզբնավորվում է ժայռազանգվածի խորքային մի քարանձավից։ Այս ամենը հաղորդում է մեծ գրավչություն, ջրային կաթոցների հետևանքով դրանց թափվելու տեղերում առաջանում են կրաքարային գոյացումներ տարբեր ձևավորումներով։